Ձեզանից առաջ ձեր թիմակիցներն էին արցախցիներին ասում՝ մնայիք, կռվեիք, չգայիք։ Դուք երևի գիտեք, որ 2023 թվականի սեպտեմբերի վերջին Արցախում ցեղասպանություն է եղել, միջազգային փորձագետներն էլ են դա փաստել։ Ցեղասպանության պայմաններում մարդիկ կռվել են մինչև վերջ, ինչքան կարողացել են։ Հիմա մնայիք, չգայիք ասելով դուք ինչ նկատի ունեք, դուք և ԿՊԱ-ականները, ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանն էլ էր ասում, մնային մինչև վերջին արցախցին ցեղասպանվեին, սպանվեին, գերեվարվեին, որ, չգիտեմ, այստեղ դուք լավ զգայիք, ինչ է ձեր ասածը, այս հարցի պատասխանն ենք ուզում ստանալ, և մեկ հարց էլ, միշտ դուք սպառնում եք, որ պատերազմ կլինի, ձեր ընդդիմախոսներն էլ ասում են, գիտեք ինչ կա, դուք եք բերել պատերազմը, ձեր օրոք է եղել, օրինակ, երեկ Արման Թաթոյանն ասում էր, պատերազմի կուսակցությունը դուք եք, ասում էր, ինչի պաշտպանությունը, ինչու եք ձախողել պատերազմից հետո, որ այսօր էլ ասում եք, որ ամեն մեկը կարող է մեզ սպառնալ պատերազմով և ըստ էության դուք էլ դա օգտագործեք նախընտրական փուլում։ Շնորհակալություն։ Դե գիտեք, մենք ասում ենք, մեզ ասում ենք, և ժամանակաշրջանը հարմար է, որպեսզի Հայաստանի Հանրապետության ժողովուրդը գնահատի։ Ի վերջո, ընտրությունը նաև բանավեճերը հանգուցալուծելու միջոց էր, չէ՞, որովհետև 2021 թվականին էլ, 2018 թվականին էլ դրա մասին էր, և թող, խնդիրը այն է, մենք պետք է ակտիվ հաղորդակցության մեջ լինենք և գնահատվի դա։ Եվ մենք ժողովրդի հետ մեր ունեցածը կիսում ենք և մենք հանձնվում ենք ժողովրդի դատին, ինչպես դա արել ենք 2021 թվականին։ Մենք նախորդ անգամ քաղաքական որոշմամբ արտահերթ ընտրություններով, այս անգամ հերթական որոշմամբ, և ժողովուրդը մեզ կդատի։ Եվ ուզում եմ էլի վերահաստատել, որ ցանկացած որոշում, որը կկայացնի Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, մենք այդ որոշմանը հնազանդ կերպով կենթարկվենք։ Ինչ վերաբերում է ձեր առաջին հարցին, գիտեք, պետք է, ես չի ուզի այդ թեմային անդրադառնալ, բայց ուզում եմ ասել, որ 2023 թվականի իրադարձություններից հետո Հայաստանի Հանրապետության Անվտանգության խորհրդում նիստ է եղել, որտեղ վերլուծվել են տեղի ունեցած մարտական գործողությունների արդյունքները, և ես ուզում եմ, շատ բան չկարողանալով բացել, և ես ուզում եմ արձանագրել, որ այն պնդումները, չգիտեմ ոնց ասացիք, որ չէ, դրա մասին չի խոսքը, դրա մասին չի խոսքը, կռվելու և այլնի մասին պնդումները, մեղմ ասած, չեն համապատասխանում իրականությանը, որովհետև մեր հետախուզության և ոչ միայն հետախուզության ունեցած տվյալներով, առկա զենք զինամթերքի, նու, ես տոկոսներ ասեմ, կարող եմ տոկոսային ճշգրտությամբ գնահատվել, բայց առյուծի բաժինը, դա կարող է լինել 80%, դա կարող է լինել 90%, մնացել են ձեռք չտված, սենց ասել։ Մի Դրանից առաջ մենք հնարավորություն էինք ստեղծել, մենք հնարավորություն էինք ստեղծել, որպեսզի տեղի ունենա քաղաքական գործընթաց և Ղարաբաղի իշխող շրջանակի որոշ ներկայացուցիչներ ոչ միայն խոչընդոտեցին, այլև իրականացրեցին իշխանափոխություն Ղարաբաղում, և Հայաստանի ազգային ժողովում շնորհավորում էին իրար, և այդ շնորհավորանքներից հետո, ընդամենը մի շաբաթ հետո տեղի ունեցավ այն իրադարձությունները, որ տեղի ունեցան։ Եթե հիմա 10 օր առաջ ասեինք, որ տեղի են ունենալու սուր իրադարձություններ, այս ամեն չնայած ասել էլ ենք։ Ենթադրում եմ ազգային ժողովում այդ ժամանակ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը շատ ակտիվ էր և տալիս էր գնահատականներ, թե դրա հետևանքները ինչ էր լինելու, և բայց ի հեճուկս այդ գնահատականների և զգուշացումների մարդիկ իրար շնորհավորում էին, ասում էին, որ հիմա տեսեք ինչ ենք անելու Ղարաբաղում, հաջորդիվ ինչ ենք անելու Հայաստանում, և ես ուզում եմ հաստատել դա, որ նրանք այն ինչ որ արեցին Ղարաբաղում, հաջորդիվ ուզում են անել Հայաստանում, և այդ մարդիկ, ընդ որում նրանց մի մասը Հայաստանում իշխող շրջանակների և քաղաքական ուժերի ներկայացուցիչներ են, բառից բուն իմաստով փախան Ղարաբաղից, փախան Ղարաբաղից, ընդ որում ինձ մեղադրելով, որ սահմանները մենք փակել ենք եւ թույլ չենք տալիս, որ ժողովուրդը դուրս գա։ Եւ ես նույնիսկ հիշում եմ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ, այդ ժամանակ ես Բաղրամյան 26-ում էի նստում, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ հանդիպում տեղի ունեցավ, որտեղ նրանք եկել էին եւ ինձնից պահանջում էին, որ ես սահմանը բացեմ։ Ես ասել եմ, որ սահմանը փակ չի բնականաբար, բայց նաեւ ուզում եմ ասել, որ Ղարաբաղի ներկայացուցիչների ես այն ժամանակ զգուշացրել եմ, ասել եմ, եթե դուրս եկաք, իմացեք, այլևս վերադարձի հնարավորություն չի լինելու։ Եվ ինչ վերաբերվում է ձեր գնահատականներին, գիտեք ինչ, մենք բավարար է արդեն մեր ժողովրդին սնենք նոր ցեղասպանությունների մասին տվյալներով։ Եվ ընդհանրապես այդ ցեղասպանությունների մրցավազքը պետքա դադարեցնել։ Ասենք, երբ որ մեր տարածաշրջանում բոլորը բոլորին մեղադրում են ցեղասպանությունների մեջ։ Եվ էլի եմ ասում, ցեղասպանությունների մասին խոսույթով մենք ստանում ենք կամ դժվար է ասել, որը որից հետո է եղել, ցեղասպանությունների մասին խոսույթով մենք ստանում ենք ցեղասպանությունների մասին խոսույթ, վերադարձի մասին խոսույթով մենք ստանում ենք վերադարձի մասին խոսույթ, եւ մենք էլի ասում եմ, այդ ամեն ինչը մի բանի մասին է. Հայաստանի ժողովրդին, ներառյալ Ղարաբաղի ժողովրդին թույլ չտալ, որ խաղաղվեն, նրանց պահել պանդուխտի եւ գաղթականի կարգավիճակով, հույս տալով, թե էսա մի օր ցեղասպանությունը կճանաչի միջազգային հանրությունը, էսա մի օր Սևրի պայմանագիրը կաշխատի, էսա մի օր էս կլինի, էսա։ Ես մեր քաղաքականությունը եւ ռազմավարությունը հետեւյալն է. մենք պետքա խաղաղվենք։ Հայաստանի ինչպես ժամանակին Չարենցն է ասել, կա Հայաստանի Հանրապետություն եւ ուրիշ ոչինչ։ Ուրեմն կենտրոնանում ենք Հայաստանի եւ տնավորվում ենք Հայաստանի Հանրապետությունում։ Իսկ այդ միֆերը կռվել են մինչև վերջ եւ այլն եւ այլն։ Իմիջիայլոց կարիքը լինի այդ տվյալները կգաղտնա։ Իմիջիայլոց անհրաժեշտություն լինի, ես համոզված եմ, այս խմորը ջուր կտանի, կթողենք, որ լավ տանի, որ Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացի փաստաթղթերի նման ճիշտ պահի ես կորոշեմ, երբ որոշում կայացնեմ այդ ամեն ինչը հրապարակեմ։ Սուտ է, չի եղել տենց բան։ Չի եղել տենց բան։ Փախել են, ճողոպրել են։